Ողջույն, հունիսի 12-ն է, բա ես մոռացա ժամացույցը կամերայի ուղեմ, լավ հիմնարկում կուղեմ, դրա համար ժամը ասեմ, հա, 2-ին 20-ն է պակաս, 25 աստիճանը, Երևանից մի քիչ շոգա ավելի, ես Խաչմերուկն է, Դավիթ Մալյան փողոցի հետ, չգիտեմ էլ ես փողոց թեքվեմ, թե ոնց որ մեքենաները քիչ են, եկեք ուղիղ գնանք, հիմնարկն հատ մտնեմ, գործեր կան, հետո կգամ տուն Անահիտ հետ, կիչնենք կենտրոն, այսօր հանդիպում էլ ենք նախատեսել, մերոնցից ամուսիններ են Մոսկվայից, երևի Փարիզյանում, Պավլովկում շատ աղմկոտեր են օրը, Հաճարյան բողոտը, Հաճարյան, այդ խոսքեր կան, որ այդ կոշտրան դժվար է ինձ, Հաճարյան, Արինչ, մեկ էլ Որոքում, միշտ Փափուկ-Ռեհով եմ ասել, հիմա ու ենթակարակ, Արմեն միշտ Կոշտ-Ռեհով եմ ասել, հիմա գիտեմ, որ Փափուկն է ճիշտ երկը, բայց Եպե աչ Մարշալ Բաբաջանյան փողոցնա, մենք գնում ենք ուղիղ, դե մեկ ինչ կան նորակառույցները, հա, ստեղից մտնել չի լինի, հա, պետք է գնամ ավի հանքով, ճանապարհը ես լրիվ քանդել եմ ժողովուրդ ամբողջը, ստեղ էլ նկարել են ինչ պետք է լինի, ինչ անեմ, իջնեմ մի հատ նկարը նայենք, չէ, օ, սենց առջևը նայեք, առաջ են բերել, ինչ որ հարթակա, հետո առաջի անգամ տենում եմ նորմալ ցանցա, բավականին դրած, ուրիշ տեղերն ես ձևական ցանցել են, լավ է, մեզ խապեցին, բայց լավ են կուրցան, ես հյուրանոցը սենց էլ անտաղանդ մնաց, ես կրպչանը էլի սենց ատենաների համար շենք հատ արել, հենտեղ են հետևում գորերևում այն շենքերը շատ են իրականում, կարծեմ 4 են այդ բարձրահարկները, դեմոտեն եմ ես, այսենց, չէ, ստեղ առաջ ընգրով բան չկա, ուղակի շողքն անգել, մի պատից մյուս պատ, ես Սեմիրամիդան է ապրելու, հայերեն Շամիրամ, հա, մենում եք Շամիրամի այգիները սպասվում, ստեղ էլ սենց ճանապարը, մեզ խոստացել են, որ մենք ես ճանապարով կոգտվենք, մենանք ճիշտ կլնի, ստեղ սենց գրացա, արտադրական համալիրը բազմաֆունկցիոնալ համալիր, վերակառուցում, ընդլայնում և մասնակի հարկի ավելացում, հետ չգիտեմ որտեղ է այդ մասնակի հարկը,
կարող է սումի։ Մեկ էլ ներքևը սենց բաներ ագրած 04-07-22-ին սկսել են ու կտենի 36 ամիս, հա? Հա, 6-ը, 36 ամիս կտենի, այսինքն 3 տարի, 25 թվին սպասենք, ես էլ Աճարյանը, Աճարյանը, ստեղ արդեն խոտա, ընդեղ այգիներ, ծարեր, հերվում ես նորը համեմատաբար, այնտեղ էլ ցանց երևում հանայեք, ես առաջի անգամ Համբուրգում տեսա, հենց շինարարություն, որ լավ նստենք մեքենայից կխոսամ աղմուկը։ Հա, Համբուրգում տեսա, տենց այդ մեր ռայոնում գնում էի, մեկ էլ տեսա տենց շին հրապարակ, շատ փագ էր էլ, այդ ցանցերով և այլն, նույնիսկ նենց տպավորություններ, ոնց որ կոնցլագեր էլ ներ, կամ բանտ ինչ-որ, նենց լուրջ էր փագած, ինչ կեղ դուրս գալ, ինչ բան, մի խոսքով, ստեղ եթե տենց բան արվի, ոչ մի շինարարություն իրան չի արդարացնի հողային տեսակետից, ստեղ էլ էին, ինչ-որ, Պարիսպեր, ես էլ Լադա, Ռենո, հա, Ռենոն վերել են ստեղ, հա, եմ, կինոկոմիտասում էր, չէ, Նիսանի հետ, Լենդ Ռովեր, ինչ ուզուս կա, այդ հարցումները երեկ, որ վիդյոյի վերջում ասեցի, իրանք երկում այստեղ էլ են նայք ծանցերը, այս գոհարը ինչ-որ գործ են սկսել անել, այո, ավանում համատաբար լավ է ես ծանցերը, ինչ-որ տեղ աստուղ լուրջ շինարարություն այր, լավ, որ ժամանակ լնի հետ գալուց կկանգնեմ մեր ծուց կտան, հետ գոհար միավորումն էր էլի մի վաղթ, Տեր Պետրոսյան անց, հա, տեղ կար հարցումների մաս, ու դեմոգրաֆիկ մաս, ուղակի տենց բան էր էլի, էլի ստատիստիկա խոսքը մոռացա հայերեն, ես աղի հանք հասանք, ու այդ դեմոգրաֆիկ ասում էր այդ, շատ բաներ կար հետաքիր, իմի ժայլոց հարցումներ տրանսպորտի վերաբերյալ գները բանը շատ լավ գործ էին արել, չեմ համբերում, երբ պետք է հանդիպեմ, զբաղված են է շատ իրանք, ժամանակ համարա չեն ունենում թխումբը, հա ու տեսակ էդ, այդքան ներկայացություններ էին, բայց այդ դեմոգրաֆիկ մասում այդ երեկ որ ասեցի, 50%-ը չի կարող իրեն թույլ տալ մեքենա ունենալ, եկանք ես մեր քարքարոտ քարի ինստիտուտ, դղդղք, թվոս ասած գործերին հաջողություն, այ ժամացույցը մոռացա դզում, եկեք ես փոշիներից դուրս գամ, Քարի ինստիտուտի քարերով գնանք, հետո կլնի աղի հանքը, արդեն ես փոշուն քաղաքի մեծ ենք սովորը, որ ես են ես շենքերը, որ են ներքևում Աճարյան պողոտանը, տենում եք չորսատ են, ես արդենը սկսել են երեսապատել տուվով։
Եսա 1-2-2 հատ ստեղա, 2 հատ էլ ընդեղա, գնացինք դալշը, ահա, պտիվոր ուղվեց ժամը, 3:37, ես աստեղ նայեք ես գոհար միավորում, կողքը, հետևը, ինչ ասես կարուցել են, դա մերեպը կանգրեմ, ստեղ էլ նարկո ինչ որ բուժում են մի խոսքով, ես ամիրոպե ցուստամ, ցուցանակը, կանխա, ինչ ա գրած, կախվածությունների բուժման ազգային կենտրոն, այդ որ վարորդներին բռնում են, կասկածում են խմածա թե չէ, բերում են ստեղ են ստուգում, ես փողոցի անունը տենց էլ չի իմացա, գնամ են մայթից ես, շենքերը լավ կերևա ավելի, ես անթանոր տեսքը, ոյ շատ մոտեցրեցի, ստեղ է կառուցվում, ես էլ գոհար միավորումն է, ինչ-որ այդ պալասներով խել, ծածկե չեմ հասկանում, երևի տեղել են ինչ-որ ներսը գործեր անում, հա, ֆասադը նույնն է մնացել, ինչքան ես հիշում եմ, բայց նայեք կողքից էլ է լավ փագած, մի խոսքով ընդլայնվում են, թե բնակելի կլնի, թե ինչ, ով գիտի, սա էլ է ինչ-որ նոր բան, մեզ մոտ, այդեղ վերևները չեմ գնացել, հա, ոչ մի անգամ, լավ, մի օր կգնանք, այն կողմն էլ ճանապարհ կա, ես գոհար միավորումը այն ժամանակ ասում էին Տեր Պետրոսյանի եղբայրն է վերջ սեփականոցը, Թելման, եթե չեմ սխալվում, արդեն լավ չեմ հիշում, ընդեղ էլ Աճարյանը, բայց եկեք այսօր ես այն կողմը չգնամ, ոնց որ մտածել էի, ձախ, աջ ներեղություն, ընդեղ որտեղ ահագին երկար շինարարություններ են, բացել ժամանակ չկա, գնամ տուն, որ դուրս գանք, ես հասել այդ շենքերը նոր, որ նկարեցի Աճարյանի կողմից, նոր չէ, մի հատ առաջ, դե պարզային ստումա, աղի անքի դիմացը էլ է, են հետևից էլ մեր ինստիտուտն է Երևում, ել են անտաղանդ հյուրանոցում, մի խոսքով սենց, ես էլ հայ բուսակնա ասենց, ես նորա ես մասնաշենքը կամցենց, ստեղ կար, բայց ենց թողեցին, ու նորը կամցեցին, սա դուրսակալի Բաբաջանյանի վրա պաստարը, Աճարյան, ծարավ աղբյուրի հետ խաշմելուկը կտրենք, լուսաբանական այգին, այդ բոլորը աչից, դել բենզա լծվեմ, ես դիզել է, բա հետը, հեղուկ գազ, հետո, ես է ծրա գրվում, այս ասաղ գրացա,
Ռեգուլյարը նույնն է, մի խոսքով բան չի փոխվի։ Գնանք լցվենք։ Ես էլ մեր պարտզանք ավտոբուսը, այս մեքենան ստեղ փչացել է, գծից զրկել է, հա, ավտոբուսին։ Ողջույն։ Ողջույն։ Նորից Մեսնիկյան, նորից սալամում ենք։ Դե, մեր ամենօրվա ճանապարհը։ Այո։ Ու մտանք կենտրոն։ Գիտեք, Աբովյանից, թե չէ, արի ես Մոսկովյան թեքվեմ, հա, մի անգամից տեղ չլինի, կշրջադարձվենք, կհետադարձվենք, մի խոսքով։ Այսօր բաց լավ շոք ա, չէ, Արմեն? 27 աստիճան է հիմա, Մոսկովյան, Աբովյան Խաչմերուկ, մենք Աբովյան… Դե գնանք էլ ընդեղ կանգնենք։ Վրենք, չէ։ Էլ ռիսկ չես անի, չէ։ Տերյանից հետադարձ արեցինք, ընկողմը տեղ չկար, ստեղ էլ լավ խցանումներ են։ Պուշկինսկին անցանք, տեղ չկա ու չկա, երևի ես Անահիտին իջացնեմ, որտև արդեն ժամն է, ածկեցինք պայմանավորը։ Ու գնամ թափարեմ Խաչմերուկ, Մոսկովյան, Աբովյան։ Բա, նոր գիծ եմ գծել տեղին, լավ հաստ։ Բայց մեկա կանգնել են, մենա էլի կանգնել են երկու մեքենա։ Իստեղ որ դեղ անցում կա։ Չում ամնատ նաև որ դեկա էրտեղ կա, հա հես անցուր։ Երևի էլ ինչ-որ հանրահավաքներ կան, հա, այս կողմերը, արե ինչ վատ աստեղ չեմ տեղավորվի, ափսոս, մի քիչ էլ լեն ելներ, այս մեկը դուրս ա գալի, բայց այն մեկը կմտնի իհարկե, հա, հա, այդ մարդը կանգնած սպասում է, դու չի սպասում։ Չէ ուզում կանգնենք, չէ ուզում մենք էլ կանգնենք, չես նա առաջարկեցինք, չէ, հա, այս աղջկան էր սպասում, բավ էր, ահա, Աբովյան փողոց, այստեղից չեմ հասկանում, կա հանրահավաք, թե չէ, ներքևից եկող էլ չկա, մի հատ հարցնենք։ Ֆիբոն վաճառվում է, Ֆիբո Պեչեզը ժողովուրդ, իտալական, հա? Այսօր ինչ-որ համեստ է, ձայներ չկան ստեղ, ուժեղ, ընդհանրապես է, սրճարանի տարածք ինչ-որ կրճատվել է, ստեղ սեղաններ է, ինչ է, իվաղթ։
Հա, բոսերոն էս էր, են որտեղ տեսանք անհայտ ասեց Աբովյանի վրա կա, ես չէի հիշում։ Կարմիր Վարդեր, Վարդերը արդեն Վարշավիրանոցներից շատ են մեզ մոտ ժողովուրդ, անցել են Վարշավիրանոցներին։ Ես ոնց էր կոչվում, ենքան շուտ չենք եկել ստեղ շուտվանից Պարֆուա, չէ, ես էլ թիմը, ես էլ, հա, ես խնդրեցի, ես Աբովյանի կողմը նստեն, գնանք գտնենք մերոնց, ես կողմը նայենք, էլ չենք տնա իրանց, ու գնանք մեր կողմը մանգանք, հա, են ծայրում են, եկեք ես կողմից գնամ, ես կան մարդկանց մեջի ծամութը։ Ողջույն։ Բարև ձեզ։ Երկար սպասված եմ։ Ողջույն Ռոբերտ ջան։ Բարև, Ռոբերտ ջան, բարև։ Բարև ձեզ։ Դուք չեք ներկայանալ ձեզ ծանոթը, Գայանը։ Գայանեն եւ Ռոբերտը։ Մեր ստրեչում ապրող երևանցիները, որոնք ժամանակավոր կամ չէ, մեկ-մեկ գնում են Մոսկվա, էլի գալիս են, չէ, ստրեչ։ Հա, 20 տարի պատը, ոնց որ ասում եմ մտքական։ Ռոբերտ ջան, Գայանե ջան, ձեզ ցույց տվեցի, որ մերոնք հանգիստ լինեն, որ լավ մարդկանց հետ ենք նստած, հիմա անջատեմ, արդեն հանգիստ նստենք։ Ժողովուրդ ջան, դարավ ժամը 9-ը, մեզ ցավոք տունա պետք, գործ կա, այնքան հաճելի էր, չեք պատկերացնում, Ռոբերտը, Գայանեն, ինչ որտեղ ոնց որ բարեկամացանք, ամեն ինչ իմացանք, ձեզ հիմա ամեն ինչ ես չեմ պատմի, այդքան ժամանակ չկա, ուղղակի ինձ հավատացեք, որ շատ լավ հայրենակիցներ, դե հայրենակից ո՞րն է, Հայաստանի ժողովուրդ են, ուր էլ գնան մերն են մնում, մերոնք ենք, ժողովուրդ ջան, եկեք, բայց ինչքան հաճելի է, չէ, որ այդքան ընդհանուր բաներ կա, ինչքան էլ իրարից հեռու ենք, էլի։ Այո, երկար ապրել, շատ ապրել։ Բոլորին ենք ցանկանում, որ մենք Երևանի պատմությունը երկար անմահացնենք։ Որ վերջում որ սկսում ենք բարի ցանկանալ, սկսում ենք անհայտ աղայ սկսում ենք Եկեք շոտիկի, ես մի հատ կարճ ասեմ, երկու տղա ունեն, Արմեն ու Դավիթ, այսինքն ես ու իմ տղան, ու 5 թոր ունեն, 3 տղա պլուս 2 աղջիկ, այդ կինոն տեսել եք, չէ, 3+ դվա, եկեք հրաժեշտ տանք, մենք հետո Անահիտ հետ երևի մի քիչ էլ կշարնակենք, բայց ես հետ հրաժեշտ տանք, շատ շնորհակալություն, շատ հաճելի երեկո մեզ,
մերժեցի, եկաք մեզ հանդիպման, սենսելարը։ Մեզ շատ հաճելի է։ Ոչ պատահական չենք հանդիպում, էլ որ հաճախում ու ձեր ոչ պատահական հանդիպումները, մերը… Այո, Ռոբերտը ժանք տվեց, այո։ Ու գիտես ոնց է դիմացի համարը։ Երեք չես էլ իմ արա, կով WhatsApp-ի համարը ոնց է նմարը։ Հա, Facebook-իս, հա երևի։ Հե, հա։ Բա։ Հատ համարը գրեցիր, դրեցիր էր բանի… Ավտոյի վրա, որ… Ռոբերտ ջան Դուք ասում եմ, դուք մենակ ձեր համար չեք անում, դուք այս բոլորիս համար, ազգի համար, Երևանի համար, Երևանը ձեր ասած, որ ասել գնացող, այդ մնացող մարդ մեկը քոսի գլուխ շոր, վեճնի անունը, բայց ոնց որ ձեր այս արած գործը իրանք հետո որպես պրավշկիկի այս պահելու են այս ձեր այս ամեն ինչ են, փողոցների են, ամեն նկարը, այդ շենքը, բան, այդ հաստատ իրանց համար ոնց որ բան անում, այս պրավշկիկի մի ձև անում, մեկի պետք կնեմ, պլեյլիստով խտիկ բացի, կարտիկ պետք անում, Դեր մեկ, Ռոբերտը արդեն պլեյլիստեր էլ գիտի։ Ես մի քիչ հետ գնամ, որ բոլորիդ ցույց տամ։ Ցավոք հրաժեշտի ժամը եկավ։ Այո։ Խաղաղություն լինի աշխարհին։ Ստես չուն ձեզ։ Դա անայց, ես էլ մեր ծաներ մոմենտներն է, որ հարդկանց հետ շպվում ենք, հետո հրաժեշտ ենք տալիս, հրաժեշտ ես տալի, ինչի գիտես էլ, երբ կտեսնվենք, ասա, կտեսնվենք, արդյոք, այո, իսկ կարող է եվ տեսնվենք, թե իրանց հեշտ է, իրանք հլը մեր վիդյոները կարան նայեն, մենք իրանց վիդյոները չենք կարա, ինչ ասեմ, հեռախոսային խոսակցությունները կան իհարկե, բայց դե տենում ես, ժամանակը այնքան քիչ է, մեր ընկերների հետ չենք հասցնում խոսանք, շատ վաղուց արդեն, Գագոյիս հետ ինչքան ժամանակ չենք խոսացել, բայց գալու են, Սվետան հա գրում է, որ գալիս են, հաստատ կգան, սպառնում է, հա ընդհանրապես Սվետան Մոսկովյան, երեկոյան Երևանն ենք ցույց տալիս, հա մենք մի րոպե ստեղ գործ կա այս ստորգետնյայում մի հատ մտնենք, ես սենց թիթերի նման լույսի վրա եկա, մի հատ մի րոպե մտնենք, ասինքն փոքր բան է, ուզում ես դու նստի, ես իջնեմ շուտ վեկալեմ գամանայդ, այս են նստարանին կսպասեմ, հա արի տենց անենք, գնամ վերջնեմ ու գոմ, Են այն նստարանը ոնց որ ազոտ է։ Մենք այդ նստարանին նստել ենք, հիշում ես։ Այո, այն տղան չէ։ Էլի, Գագիկ է անունը։ Հա։ Դե լավ, ես գնամ, դու գնա ենքում, ես ասեմ։ Հա։ Այսօր որ գործի գնացի, այս գրքի բաժիններ արդեն փակ են, ոս կարող է փակ լինի, այդ ես
Դա տղաներից մեկը Վայկիկի ու մի հատ բան ասեց, գնամ, եթե կա վերցնեմ. Օսեի. Նա ապսուս անայտը չէ կավես. Որսեի մի քանի տեղ եղել ենք. Բուդապեշտում հիշում է աստատ, ես քանիս նա արդեն կասի կողմերն է, հայ երևի։ Սրճարանները դատարկ, սա սախ գիշեր բացա, չէ երևի ես անցնում, հա էլի մարդիկ փողոց պտի անցնում, ո, ես փագա, փագա արդեն, չէ կպավ ժողովրդ գործիս, դելավ, ինչ ասում, մեկ էլ ես իմ երբ ես կողմերը կլնեմ, Մետրոնոմ, ասել մետրոնոմ, նա հարնա կորսերը բացա, բոլորը փակ չէր, օրսեը բաց էր օրինակ, բայց Վայկիկին փակ էր, դե լավ, իջնենք Անայ ջան, չէ գնանք ուշը Անայ դա ես, պտի էլ մանտաժ Անայ կցեմ, չէ շատ ներքև չի, մոտիկա, նորից Փարիզյան, սենց գնանք, սենց գնանք, մարդկանց նեղություն շատ չտանք, հենքան կլանված զրուցեցինք, նույնիսկ երկչուհուն չմոտեցանք, շատ հետաքիր էր, Լիլիթնա, Լիլիթի երաշտությունը մեզ հետ վերցնենք ու գնանք, չէ? Երաշտություն քաղեցինք, ինչ լավ մարդ էր, ոնց էր ձմեր պապին, ստեսին, չէ էր մարդը ձմեր պապին,
Ձմեր պապիի նման էր։ Ինչը զարմացած նայում էր։ Երևի դրսից էր, որովհետև իրանք շատ ուզում էին նայերին լսեին, բայց այսօր նայերին չէր։ Ու հետո մոռացանք երաժշտության մասին։ Հա, որ մի քիչ հեռու ենք նստած, խոսապսապ որ։ Այո։ Տեսնենք Անին էսը ի՞նչ ասեց։ Կարմիր գույն։ Անինովա։ Անին բուտիկը։ Հա։ Անին էս բուտիկի տերն է։ Այո։ Հիմա ի՞նչ, կարմիր գույն ենք անցնում։ Ոչ, արդեն ոչ, ժամանակին շատ եմ հագել կարմիր գույն, բայց հիմա չէ։ Պլանը կատարել ես։ Բասեցիր, որ չնայեմ, հա։ Ինչը չնայես։ Վիտրինաները։ Հա։ Ուղկի բուտիկում են շատ սիրում շալվարեր։ Հանգստանեն օգտվում։ Ես Բոլսերոն որտեղ էր, որ դու ասեցիր Աբովյանի վրա էլ կա։ Ինչ։ Բոլսերո։ Այստեղ։ Չէ, բայց մենք միտեղ տեսանք իրար հետ, որ դու ասեցիր Աբովյանի վրա էլ կա։ Պրոսպեկտի ու Թումանյանի անկյունը։ Ես լավ հիշում եմ։ Հա, ես Բոլսերոն շատ վաղուց արդեն։ Ահա, այնտեղ Անահիտին ընդհատեցի, այստեղ նոր կարումա միտքը շարունակում։ Կոկո մադմուազել Շանելի դեմքը դարել է ուրիշ դեմք։ Բա ուր է Շանելի տղամարդ դեմքը, չտեսանք, որ Կազլովսկին է։ Ես մեծ շորտ էր, այդ շորտի մեջ ասեցին։ Հա, ես էլ եմ հանդիպել արդեն քանի անգամ։ Հա, ուրա ոչ միտեղ։ Իրա մասին պատմում են, այդ նշվում է անպայման։ Որ Շանելի դեմքն է։ Նայքլի հետ է ինքը նկարվել։ Դու կարաս Զապրոս տա, ասենց այդպես։ Չէ, ես Զապրոս չեմ ուզում, ես ուզում եմ վիտրինայում հանդիպեմ միտեղ։ Ախ, վիտրինայում ես։ Այո։ Բարսա։ Ուջուջիկ։ Արի մի քիչ ինչ որ սահատնովա իջնենք։ Արի։ Ու հետ կգանք մեքենայի մոտ, այսօր չենք։ Ինչ լավ լռություն է, չէ՞։ Ես նոր եմ, այստեղ ինչ էր կարող է հիշես։ Հա, Նիկոլիսներ։ Հա, այլես։ Ռեդստոփ։ Սվարովսկի կողքը։ Դե ժամանակին Սարյանի վրա Էգոիստի մեջ էր Սվարովսկին հենց։ Իրար հետ էին, չէ՞, առաջի Սվարովսկին, որ ներխուժեց մեր կյանք։ Դու ինձ առարեն։ Խխունչ, հա՞, ռակուշկը։ Հա՞, մի խոսքով սկիզբը ես եմ դրել։ Այո, ես դրել։ Կալեկցիայիդ։ Այո։ Gastromarket. Yeah, Helen Schumer von Schausmes. Ah, Avunikin Berni. Բայց ես Avunikin չի վախին, ոնց հա։ Դե հասկանում եմ, որ կապած է։ Ոսում ա ոնց։ Տարան են շանը։ Ես էլ մանթաշը։ Կամո։ Այսօր այնքան լավ բաներ կարդացի Մանթաշևի մասին։ Հա, ինձ էլ ուղարկեցի, բայց ես չհասցրեցի կարդամ։ Հիմա կգնանք, ես կկարդամ։ Ինչքան բարի լավ գործեր է արել։ Անթիվ քանակի։ Այդ եկեղեցին էլ, որտեղ թաղված էր Բերյան, գետնին հավասարացրեց։ Ուայ, չունի՞ չի կարա հանգստանան։ Պես մինչև հիմա իրանք ոնց է կոտորում։
Ոյ Աստված։ Բայց կարծում ես այդ աղունիկի համար։ Բայց ինչի համար է այդքան։ Հələ տես ինչ է լուժեղա։ Հազիվա պահում ես տղա։ Այստեղ մութը անջատում։ Այստեղ էլ տես փշատի ծառը անցեմ, բայց բուրմունքը չզգացինք։ Ես ավելի համեստ փշատի ծառը։ Չէ, մի թեթև քամիա դեպի եկա։ Այ հիմա եկավ մի քիչ օտը։ Մի թեթև եկավ, այո։ Բայց ես երևի առաջի երեկոնա որ մի քիչ շոկա, գիտես։ Հա, շոկ։ Չէ։ Այստեղ մի քիչ օթա խաղում են, վերև ավելի շոկ էր։ Դե մենք այն երեկո Մոսկովյան լճի մոտ էինք դրանից էր։ Ինչ։ Հով էր էլի համեմատաբար այնտեղ։ Չի, չի, բոլոր դեպքերում այսօր երևի ամենաշոգ օրերից է։ Բայց ես խաչմերը կխի ասած մութ հետաքրքիր։ Ինչն է մութ։ Խաչմերուկը էլի։ Ու բաբշե դատարկ է փողոցները, իջ։ Երեկոյան ամառային երեկոյի նման չի, չէ՞։ Երևանյան։ Դե, ես խաչմերուկը լրիվ անհասկանալի մութ է։ Անայդ լույսը փոխվեց։ Բայց հլա կարային կանցնի։ Դե լավ, գնանք։ Որտեվ իրանց ուշա միանում։ Հա, իրանց կարմիր էր լավ։ Ես ուտ արա։ Այ, այ հիմա շարժվեցին, տես։ Մերոցից մեկը գրել էր, ուչի չեք։ Գիրեջ, գիրեջ ոնց է հայերեն։ Խնայում։ Խնայում, այո։ Ինձ Անահիտին։ Անկանոն տեղերը փողոցը կանցնում։ Դա անօրինական։ Հետո մերոնք այսօր գիտես ինչքան շատ էին ուղարկել Messenger-ի վրա։ Ինչը։ Այդ մասը էլի որ օպերայի բակը մաքրում են ավտոմատներից եւ այլն։ Հա, հա։ Շատ է այդ ավտոմատները ցույց տվեցին։ Դե երևի բոլորը չեն։ Տերերի հետ էլ ասում են պայմանավորվում ենք, խոսում ենք, ես ինչ-ինչ։ Ինչ կա այդ պայմանավորվելու։ Չէ, երևի բոլորը չեն լսել մենք որ նամակը կարդացինք, որը ստաց չելենք։ Անայդ վաղեի միջալուց թաղապետարան պետք է գնանք։ Հա, ճիշտ է, մենք 2:30-ից նշված է մեր ժամը։ Հա, բայց ես ինչ-ուշ դնեմ ես 2:30-ից։ Ես ինչ հետաքրքիր նկարներ ունեմ։ Ճիշտ է։ Մոռացել եի, գիտես։ Ես էլ եմ մոռացել։ Մենք դիմում էինք տվել օնլայն, որ Ավինյանի հետ հանդիպենք։ Այսօր զանգ տվեցին, ասեցին ինչ հարցով օպերայի։ Ասեցի ոչ միայն, ուրիշ հարցեր էլ ունենք։ Ասեց Ավինյանը հիմա ընդունելություններ չունի, չգիտեմ ինչքան ժամանակ։ Բայց երևի էս խառը խշտիկ։ Հա, էս բանի վերաբերյալ, հա, կարծում ես։ Ես ենթադրում եմ, ասեցի երևի։ Հա, ասեց ձեր հարցը կենտրոն թաղապետի մոտ ենք նշանակել 2-ին 2:30-ից։ Հլա պետք է գնանք այնտեղ հերթել կանգնենք։ Ես ուզում եմ 2-ին արվեմ, թե 2:30-ից։ Հա, 2:30-ից վերջում ասեց։ Սկզբից 2 ասեց, հետո փոխեց 2:30-ից։ Դե մեզ 2:30-ը ձեռ է տալի, դրա համար տենց էլ կանենք։ Կենտրոն թաղապետ։ Ճիշտ է, ահագին էլ հլա դու պետք է հաղորդումը պատրաստես, գցես YouTube։ Լավ, հլա մի հատ կզրուցենք։ Լուրջ, տեսնենք ինչ է, ոնց է։ Օրինակ մանկական այգին կենտրոնի մեջ է մտնում։ Այո։ Ինչ գիտես։ Ստումա ոչ փոքր կենտրոն, այլ մեծ կենտրոն էլի։ Չէ,
Բարև ձեզ, ո՞նց եք։ Ողջույն։ Լավ ենք։ Հաճախակի։ Դուք լավ եք։ Բայց ես չեմ տեսնում ձեզ։ Լավ ամեն ինչ։ Ամեն ինչ լավ է, մենք ամեն օր նկարում ենք, էլ մի մեր վրա։ Հա, բայց ես փողոցով չեք անցնում, չեք նկարում։ Հետ ուրիշ բան։ Ո՞նց է գործերը։ Լավ, մերսի շատ, համեցեք։ Միշտ լավ լինի։ Համեցեք, շնորհակալություն։ Հաջողություն ձեզ։ Ձեզ էլ լավ օր։ Ստեսցուն։ Ստեսցուն ձեզ։ Բայց հասմատիպը չենք անցնում, ահագին հաճախ ենք, չէ՞, Բաբովյանի։ Չէ, կոնկրետ է սպասով։ Դե երևի մի 10 օր առաջ եղել ենք հաստատ ըստեղ, չէ՞։ Երևի։ Բայց ես չեն սեղաններ դրել։ Հա, դրել է, նկատեցիր, հա, հետ ես ասում։ Ինչի տենաս։ Չգիտեմ։ Իմի ժանեց Արամին են որը տեսա, բայց հերվից։ Ովա տերը։ Հա։ Ակրաս Աշոտի հետ էինք, Աշոտը դե իր այդ ահակին մոտա, որտև Աշոտը ոչ պակաս թեի մասնագետա։ Հա։ Նույնիսկ ինչով մի երկու հատ բան թեյնիկ նվիրել էր, չէ՞։ Այո, ընդեր դրած։ Չի նայում դրածը։ Անայր, վաստեղ նստես ես ձենից։ Կարողա վատանաս։ Բայց ով ասեց, որ ես ստեղ, ես Թումանյանի վրա էր կար, չէ՞, նստարան ընդեղ։ Հա, ընդեղ ես ասում։ Այո, հա, ընդեղ հայրիստա։ Հա, դու ուզում ես, որ թեքվենք ձախ, հա, հետո։ Չէ։ Չէ, մեզ։ Հայ, բայց պրոսպեկտով կարա գնանք, ընդեղ փակ չի լինի։ Ինչի համար։ Հա, այդ բանի։ Հավաքույտների առնու։ Սպասի, մենք սասել պետք է մտնենք, անայդ։ Չէ։ Բայց ընդեղ նստարանը կա, թե չկա, ես չեմ տեսնում, այ ընդեղ էր։ Ես ինչ ուժեղ, հա մեքենա է, հա միացրը, հա նիվա է, նկատենք էլի ովքեր են մեր։ Մենք վաղուց ենք նկատի, ուղակի հաստատվում ա դա։ Գնաց երաշտական նիվան։ Պարկասցո։ Չի, ստեղը նստարանը հանել են Արմին ջան։ Դակ շտ ուզած չուզած պետք է ենք ում գնալ։ Ես, պտտվենք գնանք, ինչ ասեմ։ Ինչ գեղեցիկ կտորը։ Հա, դու օգտվում ես, հա, որ լուսավոր են վիտրինաները։ Բոնե, նայեմ, այմ արջ մտնեմ խանութները։ Ես հարսի շորչի, չէ, անպայման չի հարսի լինի։ Չէ, հարսի է։ Հա, հարսի է։ Հարսի են կարահակնի, այո, հիմիկվա հարսերը, ուսերը, մեջկերը, սախբացում են։ Ես ուսկի չնկատեցի էլ տենց բաներ։ Դե դու բաբշե, տենց բաներ չես նկատում։ Սայր պակվեց, գալոն է պարշում։ Դե իմա, ժալուզին են ընդամենը պակվում։ Դե արդեն պակվում այլ կանդում, միտե ժալուզին են իչացնում։ Չէ, չկա ստեղ են աշտարան ամեր։ Դե լավ, ես այն դեղ կնստեմ են բանի մոտ, Դավիթի մոտ։ Որ Դավիթի։ Բարև ձեզ, Անահիտ։ Բարև ձեզ։ Ես էլ չեք կանկեն։ Կախվասկեր չեն կարնում։ Ահա, դարիտեն մյուս բանի վրա է։ Լիքը ունենք տունը։ Բարև ձեզ։ Այսքան գնանք, անայ, տեսում բերեցիր։ Հավա հետ գնանք։ Ան չարժի ես այստեղ քեզ սպասեմ։ Ինչ իմանամ, կարող է լի փագեն էլ իրանք։ Հա, ստեղ նստես, ես բանի դուրում։ Այս փոքր բարթերը ինձ եմ սիրում։
Ես մթանը ես ոնց եմ։ Դամնեմ, ոնց է բարխտից լինեմ։ Հոգեր վարձու ստալու անայդ։ Դժվար գործ ես։ Թավշյա լինեմ։ Թավշյա։ Չէ, քաղաքը դատարկ կարում են։ Ես ժամին երբեք ես եղանակին ասեն դատարկ չի եղել։ Հա։ Այո։ Չկա ու չկա ոչ մի նստարան։ Լավ ոչինչ։ Կարամ էստեղ ներսը սպասը։ Չէ, հա, այդ շոքին։ Այնտեղ երևի կոնդիցիոներ կլինի։ Չէ։ Չեմ կարծում։ Ես ինչ։ Не думаю։ Կապտված բաները։ Դե, ռեմոնտ են անում արդյոք գործը անում։ Ահա, սիգարետ եւ ծխախոտ։ Ես էստեղ բան էր, չէ, գրեպսեր էր։ Հա, գրեպսերը ինչ վերացնում են։ Գիտեմ, նա գրել են սիգարետ եւ ծխախ։ Կարողա որտեվ մի հատ էլ ընդեղ գրեպս բացեցին մի քիչ ենկում։ Ես անկյունում, այո։ Հա, այսօր գրիլյանի կողքը կրեպս են բացել։ Այ անունը մոռացել ես ռեստորան։ Դավիթի, Դավիթի ասում է։ Ձեք։ Դեարի քեստը մի տեղ ռեստորան։ Դեսա ոչ չկա։ Բայց մեր բաներին ասա էլի։ Կասեմ, կասեմ։ Անայ շատ ուրախացան որ պետք է նստես։ Գնացի։ Կզանք տամ։ Հաշմերուկից ժանք կտամ։ Այ, պտի հրաժեշտ ենք է անայիտ էտ։ Չէ։ Լավ, ես անջատ եմ առակ գնամ ժողովուրդ։ Չնայց մեքենայով մի հատ Ֆրանսիայի հրապարակը անցնենք, չի խանգարի երևի։ Դե լավ, ես ստեղ մի հատ միկրո հրաժեշտ տամ ձեզ։ Վերամիավորվեցինք, նյատել Ֆրանսիայի հրապարակից նայենք Բաղրամյանը ոնց է ու ավարտենք, ես Տերյանի հետ անկյունում ենք, Թումանյան Տերյան։ Նա Տերյանով պետի բարձանայինք, սխալվեցինք։ Ես ինչքան կտեղի եմ այդ 21-20 ապակաս արդեն։ Ես ես սիգնալները տալիս էլի նիվայա սիգնալ տալի։ Նիկոլի ձևերով, Նիկոլի հետքերով, Նիկոլի դեմ։ Այս ընց է կյանքը, իչան ներքև, լավ ունակ ժողովուրդ ջան։ Ստեսցու ձեզ։ Միշտ առողջություն եմ ցանկանում և իսկական խաղաղություն։